Երբ Հայաստան եկա, սկսեցի ֆիզիկոսների հետ, սկսեցի ինչ որ թեմաներ քննարկել։ Տարաբնույթ քննարկումներից հետո առաջացավ գաղափար Հայաստանում իրականացնել կոլոկվիումների շարք, ստեղծել հարթակ, որտեղ կհամախմբվեն գիտնականները միմյանց կներկայացնեն կատարված աշխատանքները։ Տարիչն ուրեմն այդ ֆիզիկական կոլոկվիումը կազմակերպեցինք, հետո կենսաբանականը, հիմա փորձում ենք նաև այդպես քիմիայի բնագարու նյութաբանական կոլոկվիում կազմակերպենք։ Գիտական գաղափարները մեկտեղելու բոլոր ինստիտուտների աշխատանքները ընդհանուր հայտարարի ելնելու համար կոլոկվիումների շարքը նպաստավոր հարթակ է։ Խամբեկյանի խոսքով բոլորը մեկ վայրում տեսնում են տվյալ ոլորտի հաջողություններն ու անավարտ աշխատանքները։ Այդ պիսով կենտրոնանում գիտական նոր բացահայտումների վրա, պետք է պատրաստ լինել նաև քննադատություններին։ Քննադատության գաղափարը գիտական մեջ շատ կարևոր է, որտեղ, ասենք, գիտնականի աշխատանքի մի մասը դա է, որ ինքը կարողանա իր աշխատանքը պատմի։ Ինչու է դա կարևոր։ Այսինքն ինքը պատմելուց պատրաստվում է, հա, իսկ այն ինքը ինչ որ բան է աշխատել, ինչ որ բան է իր ամոստ ստացվեն, բայց ինքը պետքա դա, դա պատրաստի, պետքա ինքը կարողանա բացատրել, ինչու է դա կարևոր։ Արդեն կես տարի կազմակերպում են գիտական կոլոկվիումները։ Հավաքագրելով կարծիքները Միքայել Խամբեկյանը փաստում է։ Գիտնականները կարևորում են հավաքները՝ ելնելով նոր խմբերի։ Արդեն կազմակերպվել է 10 ֆիզիկական եւ 5 կենսաբանական կոլոկվիում։ Մայիսից կմեկնարկեն նաեւ քիմիական հավաքները։ Մենք նաեւ ունեցել են արտասահմանյա շուրեր, որ եկել են կոլոկվումեն, կոլոկվումի անց աշխատանքներ ներկայացնել։ Շատ տարբեր է լինում, շատ կան նաեւ շատ տեսական աշխատանքներ, կան կիրառական թեմաներ, որոնք քննարկվում են։ Կոլոկվիումի ժամանակ գիտնականները ազատ են չկամաշակված մեթոդաբանություն, բայց առաջիկայում կլինի նոր ձևաչափ եւ գիտնականը իր հետազոտության արդյունքները կներկայացնի հենց այդ դրամաբանությամբ։ Կոլոկվիումը ունի ովերեի համալափակում։ Բարեհաջող ընթացքին զուգահեռներ գრავում են ավելի միջազգային գիտական կենտրոններին, հնարավորություն տալով ներկայացնելու իրենց աշխատանքները եւ կորցակցելու հայկական համայնքի հետ։ Նման 1 փորձ արդեն եղել է Ճապոնիայից երեկերեթ գիտնականը։ Եվ բաց ենք դրան, հա, այսինքն եթե հյուր է լինում, մենք մեծ աչքով հրավիրում ենք դրան, ասում ենք եկեք կոլոկվիում պատմի, եւ այդպես աշխարհագրությունը լայնանում է։ Կոլոկվիումներ կազմակերպում են նաեւ մարզերում, որտեղ կան գիտական կենտրոններ։ Գիտության կոմիտեն նախատեսում է ամեն տարի կազմակերպել հայկական կոնֆերանսների շարք։ Առաջինը կլինի սեպտեմբերին Վանաձորում։ Դա համարում են նոր հնարավորություն, բոլոր գիտնականները կլինեն մեկ վայրում, կներկայացնեն գիտանzagացման հերանկարները։ Վահեդ ավցյան, Դավիթ Մաճկ